Բաբկեն Թունյան համեցեք վարման կարգով։ Քանի որ պարոն Մինասյանը նշեց, որ բարելավող նախագծի ժամանակ կողմ են քվեարկում մնացածի դեպքում դեմ կամ ձեռն պահ ու նշեց, որ հիմնավորում են, ուզում հիշեցնել, որ այս նախագծով հեշտացվում է այն մարդկանց կյանքը, ովքեր հողի հետ գործակներ են կատարում։ Խնդրեի հարմար առիթի ժամանակ, օրինակ, պարզաբանեք, թե ինչու համար էս նախագծին ձեռնը պահ, լավ, թե քո ձեռնը պահ։ Լրություն, լրություն դալիչ։ Լավ, ժողովուրդ, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե։ Ռուբեն Ռուբինյան, համեցեք, լրություն։ Հարգելի գործընկերներ, ես ներողություն եմ խնդրում այս թեման շարունակելու համար, ուղղակի որպեսի մեզ հետևող քաղաքացիներն էլ իմանան։ Վերջին 4-5 նախագծերը, որ մենք այստեղ քվեարկում ենք, ընդդիմությունը, ընդ որում երկու խմբակցությունն էլ ձեռնպահ է քվեարկել։ Ես այսպես եմ պատկերացնում ընդհանրապես քաղաքականությունը։ Քաղաքացիները ընտրում են պատգամավորների, որպեսզի պատգամավորները ըստ իրենց ստացած մանդատի ծանրութեթևանեն եկող նախագծերը և քվեարկեն կողմ կամ դեմ կամ ինչ-որ դեպքերում ձեռնպահ, երբ որ այսպես չեն կողմնորոշում կամ այլն։ Հիմա եթե բոլոր նախագծերին, ընդ որում այդ թվում ոչ այնքան մեծ քաղաքական բեռ ունեցող նախագծերին ընդդիմություն քվեարկում է ձեռնպահ, կարող եմ ես ենթադրություն անել, որ ընդդիմությունը իրականում ուղղակի քվեարկում է, որպեսզի չզրկվի աշխատավարձերից, երբ որ տեխնիկական պահանջը կատարի, և արդյոք կարող եմ ենթադրել, որ ընդդիմությունը իրեն տրված մանդատը չի իրացնում։ Սա քաղաքական աբսուրդ է, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։